Շնորհակալություն, իմ հարցերը մի քիչ շատ են եւ ես միանգամից հարց առաջարկ տեսքով կանեմ, մեկ անցնում ենք առաջարկների եւ մտքեր փոխանակման բանին։ Bank European, ուզում եմ հասկանալ, ով է այն գերատեսչությունը, ով մշակում է օրինակ զբոսաշրջության մասին քաղաքականությունը։ Դա էկոնոմիկայի նախարարությունն է արդյոք, թե հենց զբոսաշրջության կոմիտեն, շատ լավ, այդ մի հարց։ Այստեղ սկզբից կամ էլի, ես կրկին ուզում եմ անդրադառնալ երրորդ հոդվածի չորրորդ կետին, այն է սփյուռքա զբոսաշրջիկ ձևակերպմանը։ Ինչի եմ այսքան սրա վրա շերտադրում անում եւ համարում, որ այս կետը պետքա դուրս գա, որովհետեւ այն հնարավոր չի իդենտիֆիկացնել նախ, նույնիսկ ազգանունով, եւ այն նեղացնում է ընդհանուր առմամբ շրջանակը եւ ինչ-որ թիրախային խումբ է ստեղծում, որը ինչ ա նշանակում սփյուռքային, ինչպես ա որոշվելու, օրինակ սփյուռքայ, որտեղ այստեղ այն ձևակերպները, որոնք տված են, ինձ համար առնվազն անորոշ են։ Հայաստանի Հանրապետության երկխաղաղացի, օրինակ Արտագնա աշխատող գալիս է, եւ այսքան ժամանակ ստեղ է, այնքան ժամանակ ընդեղ է, ինքը սփյուռքահայ, օրինակ զբոսաշրջիկ է, թե ոչ։ Հետևաբար ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության օրենքում, զբոսաշրջության մասին օրենքում չպետք է լինի նման տարանջատում հայաստանի քաղաքացիների եւ երկխաղաղացիություն ունեցող հայերի միջեւ։ Սա ես գիտեմ, որ դուք ընթացակարգի համար եք արել, որպեսզի ինչ որ հաշվետվություններին հետագա, եթե կարելի է սա ներքին կանոնակարգով անել, ոչ թե օրենքով ամբողջ։ Ներգնա զբոսաշրջություն Հայաստանի Հանրապետության ոչ ռեզիդենտների զբոսաշրջությունը Հայաստանի Հանրապետության տարածքում, դա ներգնա զբոսաշրջություն է կոչվում, իսկ օրինակ ներքին զբոսաշրջությունը Հայաստանի Հանրապետության ռեզիդենտների զբոսաշրջությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դուք նկատի ունեք, որ իսկ օրինակ ինչպես ամեն դեպքում, այսինքն եթե դրսից օտարերկրացին ոչ ռեզիդենտը մուտք գործեց Հայաստան, բայց ներսում սկսեց զբոսաշրջությամբ զբաղվել, հիմա դա որի տակ է մտնում, զուտ ներգնայի, իսկ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, էլի ուզում եմ հասկանալ ինչի այստեղ տարանջատում առած ռեզիդենտների եւ ոչ ռեզիդենտների միջեւ, որտեղ մենք ծառայության տեսակի վրա ենք, ճիշտ է, ոչ թե, այսինքն մենք չենք ֆիքսվում, ով ներքին զբոսաշրջության գնաց, ես գնացի, ով ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, թե Կարենը, ով ունի, ենթադրենք, երկխաղաղացիություն։ Մենք ծառայության մասով պիտի սահմանումը տրվի, իսկ մենք նաև բան ենք անում, ոնց որ շեշտադրում ենք անում անձանց վրա։ Նույնը նաև զբոսաշրջային, օրինակ գործակալների մասին է, ներգնա և ներքին։ Եթե մենք ասում ենք ներգնա զբոսաշրջային գործակալ, ինքը իրավունք ունի ներքին զբոսաշրջությամբ տանի տեսարժան վայրերը ունի, եթե տանում է, դա ներքինն է, թե ինքը պետք է անպայման իմանա, օրինակ եմ ասում, այդ գործակալը հասա ընդամենը գործակալն է, որը տրամադրում է ծառայություններ այդ մասով, աստղ երևի տարանջատում առած, շատ լավ։ Զբոսաշրջային ավտոբուսը, որ առնվազն 9 նստատեղ է ընդհատում, ինչի 9-ը, ինչի է հենց 9-ը, որովհետև գիտեմ, որ կան միկրոավտոբուսներ, օրինակ, որոնք 8 տեղանոց են, կամ ոնց է որոշվել այս թիվը, եւ նաեւ ես ինչպես հասկացա, որոշ բաներ ենթադրում եմ, որ պիտի որակավորումով լինեն, օրինակ զբոսաշրջային միվարկյան տոսները, ես ասում, զբոսավարները օրինակ վկայականով են լինելու այսուհետ, եւ դա կամավոր սկզբունքով է, դա պարտադիր սկզբունքով է լինելու, այստեղ կար բան, որը կամավոր սկզբունքով էր, հա, հյուրանոցների, շնորհակալություն, այդ հյուրանոցների որակավորումը, շատ լավ է, որ հյուրանոցների որակավորման մասով, ասենք, վերցնում է ինչ-որ մի գերատեսչություն, պատասխանատվություն այդ որակավորումը տալու, այդ որակավորման կարգը, կարծում եմ, շատ կարևոր է մենք տեսնենք, որպեսզի հասկանանք, ինչի համաձայն այդ որակավորումը լինելու, եւ ես կարծում եմ, որ պետք է նաեւ լինի սահմանում, որը արգելի որակավորում չունեցող հյուրանոցին, օրինակ, որակավորման որևէ նշան օգտագործել, ինչը հաճախ արվում է,
Եվ նաև այս մի կետով խնդրեի սա նույնպես առաջարկում հոդված 22-ից հանել, հոդված 22-ը հանել այս օրենքի շրջանակներից, որտեղ զբոսավարը և ուղեկցորդն իրենց գործունեության ընթացքում պարտավոր են ինչ-որ բաներ անել, համենայն դեպս կետերի մեծ մասը ինձ համար անհասկանալի է, ինչ են ներառված, չեմ ուզում նորից կրկնեմ այն հարցերը, որոնք տվել էի, որովհետև այստեղ հարգել արժանապատվություն, ավանդույթ եւ այլն, դա ամեն քաղաքացի պարտավոր է հարգել դիմացինի եւ ավանդույթները եւ սորիտները եւ կրոնական համոզմունքները, այսինքն սա Հայաստանի Հանրապետության գլխավոր օրենքով ես կարծում եմ, որ օրենքները պետք է հնարավորինս պարզ լինեն և չես անրաբերնված Տիկին Բաթյան։ Եվ այո, ես կարծում եմ, որ երբ որ ինչ-որ մի տեղ սա մասնավորապես նշվում է, դա քան էլ լավ չի, որ մենք կասկածում ենք, որ մեկը մյուսի հանդեպ պետք է հարգանք և վերաբերմունք ունենա համապատասխան։ Շնորհակալություն։ Խնդրեմ, որոնք երբեմն Սուսան Հակոբյանի զբոսաշրջության կոմիտեի նախագահի տեղակալ։ Շնորհակալ եմ շատ։ Ձեր նշված հիմնական կետերով անդրադարձել ենք նաև նախորդ տնտեսական հանձնաժողովի նիստի շրջանակներում։ Նշեմ, մեծամասամբ ձեր առաջարկները ընդունելի են, եթե սենց փորձեմ հետևից գալ, հոդված 22-ը ինքը ամբողջությամբ, եթե միայն վերաբերվում է, հա, այդ արժանապատվության կետին, դա չի բացառում օրենքից հեռացնելը որպես ձեր առաջարկ, բայց հոդված 22-ը ամբողջությամբ ինքը սահմանում է զբոսավարների եւ ուղեկցորդների մի շարք պարտավորություններ եւ պարտադրում է, հա, օրինակ հենց սկսենք, այստեղ նշվում է, որ արգելվում է մատուցել զբոսաշրջային ծառայություններ, եթե զբոսաշրջային ծառայություններ մատուցելու մտադրություն ունեցող անձը գործունեության իրականացման ծանոթման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով չի ծանոթվել։ Այսինքն սա հենց մեր ամբողջ օրենքի նպատակը նաև զբոսավարի հանդեպ կիրառել ծանոթումը, կիրառել որակավորումը, այս ամբողջ հոդվածը, եթե ամբողջությամբ դուրս գա, մենք մի շարք, հա, իհարկե, եթե զուտ այդ կետին է վերաբերվում ընդհանուր արժանապատվության, իհարկե, եթե այլ օրենքներում կամ այլ ընդհանուր, ինչպես դուք նշում եք, տեղերում շեշտված է, կարող ենք այդ կետի շրջանակներում անել համապատասխան խմբագրումներ։ Դա մենք կնշենք մեզ մոտ, ձեր առաջարկին համապատասխան կդիտարկենք։ Հյուրանոցների հետ կապված ասեցիք, որակավորման մի անշանակ օրենքը նաև սահմանում է, որ չի կարող հյուրանոցը ներկայանալ ոչ իրեն համապատասխան կարգով, այսինքն որակավորման կարգը դեռ մշակվելու է, բնականաբար մշակումներին մասնակցելու են բոլոր համապատասխան գերատեսչությունների եւ շահագրգեր անձիկ, կարգը ինքը ամբողջությամբ թարմացվելու է, որտեղ գործող կարգով մենք գոնե մեկ հյուրանոցային տնտեսություն որակավորված չունենք, այսինքն ինքը ընդհանրապես չի գործում, եւ բնականաբար այդ քննարկումները կարծում եմ ընթացիկ էլ կունենանք եւ կստանանք այնպիսի կարգ, որը որ իսկապես կշահագրգռի հյուրանոցային տնտեսության օբյեկտներին, օրենքում սահմանված է, այո, պարտադիր, որ եւ դա հիմա մի վարդան հյուրանոցային տնտեսության հիմա միակ ճշտի նայենք, բայց դա նաև մեր քննարկումների ժամանակ էլ պարոն Արուշանյանն էլ անդրադարձավ այդ հարցին, շուկայի տեսչությունը, վերահսկողությունը սահմանելու է շուկայի տեսչությունը, այսինքն դա ֆիքսված է եւ արդեն վերահսկողական կետին է, հիմա արգելող կետը, հիմա կճշտեն, կասեն կետի հետ կապված, ես անցնեմ առաջ, միջև կետը նայենք ավտոբուսների հետ կապված, հա, սա բազմաթիվ քննարկումներ են եղել տրանսպորտային ընկերությունների, ասոցիացիաների մասնավորի հետ, որոնք հիմնականում փաթեթով զբոսաշրջային փաթեթներ են վաճառում, եւ նստատեղերի հետ կապված թիվը ոլորտի հետ համաձայնեցված է ընտրվել 9, քանի որ մենք 9-ից ներքև չենք փորձում կարգավորել, որովհետեւ դա անհնար է ուղղակի, մենք ընտրել ենք 9 եւ այո, 9 եւ 9-ից ավել, այսինքն կարգավորում իրենց հետ համատեղ է որոշվել։ Եվ վերջապես Փյուրքայի զբոսաշրջիկին նորից անդրադառնանք, որը որ ավելի երևի կառավարության կողմից եկած առաջարկ է եղել, որ տարբերակումը դնենք, նախորդ անգամ էլ ես նշեցի, որ մենք հիմա, քանի որ նաև մեր վիճակագրական տվյալներում ունենալու ենք առանձնացնող կետ, որ հստակ տարանջատենք Սփյուռքահայ զբոսաշրջիկին, եթե կարելի է ձեր առաջարկի հիման վրա մենք նորից դիտարկենք այս կետի անհրաժեշտությունը, եթե կարողանանք սա
ծածկել կամ այդ ծածկել նկատի այլ մեր, չգիտեմ, ռազմավարական եւ այլ քայլերով հստակ տարբերակումը դնենք, միգուցե օրենքից փորձենք սա բացառել, թույլ տվեք մենք արդեն այս ընթացքում, քանի որ փոփոխություններն էլ պետք է միևնույնն է անեն, մենք մեզ մոտ նշենք եւ այս առաջարկի հետ կապված ավելի ուշ կանադառնանք։ Դիտի վարդանյան, արդյունք ունե՞ք։ Դե ըստեղ նաև մնաց բաց մի հատ հարց, այս ինչի ա ռեզիդենտ, ոչ ռեզիդենտ նշված, որովհետև մենք զբոսաշրջությունն ենք սահմանում, զբոսաշրջության տեսակը, եթե սահմանում ենք ներգնա զբոսաշրջություն, եւ ասում ենք ոչ ռեզիդենտ զբոսաշրջություն, այդ ներքին զբոսաշրջության ժամանակ մենք ասում ենք ռեզիդենտի զբոսաշրջությունը, ոնց ենք դա, ինչի չենք, կամ լավ, եթե դա ձեզ տանջատան համար հենց ես ձևն է հարմար, թող լինի սենց, ուղղակի ուզում եմ հասկանալ, ներքին զբոսաշրջությունը միայն ռեզիդենտը կարող է անել։ Հիմնականում ձևակերպումները, սահմանումները հստակեցված են եւ համապատասխանեցված են ՄԱԿ ԶՀԿ-ի ուղեցույցին։ Այսինքն սրանք տերմիններ են, որոնք որ գրեթե բոլոր զբոսաշրջության մասին օրենքներում ամբողջ աշխարհում լինում են եւ այս հստակ տարբերակումներն ու տարանջատումները նաեւ ոլորտի համար շատ կարեւոր են, ինչպես նաեւ մեզ համար։ Ես եւ հյուրանոցային տեսության օբյեկտների հետ կապված, այստեղ մենք արգելքի հոդված ենք ունեցել, հյուրանոցային տեսության օբյեկտը ներկայանալիս կամ գովազդելիս արգելում է տրամադրել հյուրանոցային տեսության օբյեկտի տեսակի կամ որակավորման կարգի մասին սխալ կեղծ ապակողնորոշող մոլորեցնող տեղեկատվության նշաններ։ Արգելքի ամբողջ հոդվածը դուրս էր եկել, բայց մենք այս հոդվածը կավելացնենք։ Շատ լավ, խնդրում եմ պարտադիր ավելացնել, նաեւ ինչ տույժ կամ ինչ բանահաս վերականգնենք այս ամբողջը։ Եղավ, շնորհակալություն։ Հարցեր։ Հա, ես մի օր դեռ ես անում ասելու։ Ես ուզում եմ իմանալ։ Օրինակ այն զբոսավարները կամ ինչպես ես չգիտեմ ժողովրդի մեջ ինչպես է բան ընդունված դա կոչել, հա, այսինքն մարդիկ, ովքեր օրինակ ինչ-որ ծառայություններ են մատուցում, անհատական, ես ինքս ունեմ նման ծանոթներ, ովքեր տիրապետում են լեզուներին, ծանոթ են մեր ենթարկ տեսարժան վայրերին եւ իրենք անհատական մատուցում են այդ ծառայությունները։ Հիմա ըստ էս օրենքի ստացվում է, որ այդ մարդիկ պետք է գան եւ առնվազն ծանոթեն իրենց գործունեության մասին եւ նաեւ, չգիտեմ, օրինակ որակավորում ստանան եւ այլն։ Ինչն է մոտիվացնելու իրենց կամ ինչ, որն է այն մեխանիզմը, որը իրենց մոտիվացնելու է գալ եւ ծանոթել իրենց գործունեության մասին եւ ստանալ որակավորում, ինչ առավելություն ունենալու այն անհատը, ով կծանոթի եւ որակավորում կստանա։ Խնդրեմ։ Հիմնականում, տեսեք, այս պահանջը մեծամասամբ եկել է նաև մասնավորի կողմից, այսինքն մասնավորը ինքը շատ շահագրգռված է եւ նաև հենց սպոսավարները, որակյալ սպոսավարները շատ շահագրգռված են, որ սպոսավարների համար լինի թե ծանուցումը եւ թե պարտադիր որակավորումը։ Շատերի պարագայում, շատ ճիշտ եք ասում, այսօր իրենք գործունեություն են ծավալում նաև անգիտակցաբար, իրենք չեն էլ հասկանում, այսինքն շատերը չեն հասկանում, որ հնարավոր է լինի մեխանիզմ ծանուցման, որակավորման, կամ որ պետք է ճիշտ ինֆորմացիա տրամադրել զբոսաշրջիկին, չխեղաթյուրել պատմությունը եւ այլն։ Հիմա այս օրենքի շրջանակներում մենք իրենց փորձում ենք բերել այդ մակարդակին, որ իրենք գիտակցաբար թե ծանուցվեն եւ թե որակյալ ծառայություններ մատուցեն մեր կամավոր պարտադիր որակավորման շրջանակներում։ Զբոսավարների համար ուզում եմ ասեմ, սա մեծամասամբ մասնավորի կողմից ու հենց զբոսավարի կողմից եկող ցանկություն եւ պահանջ է։ Չէ, տեսեք, նաեւ օրենքը նաեւ ֆունկցիոնալի ես բացատրեմ մեխանիզմը հիմնական ոնց է գործում։ Ընդհանրենք ինչ որ խումբ զբոսաշրջիկների, ովքեր գոհ են եղել եւ բացարձակ անգրագետ չի այդ մարդը, շատ գրագետ է, ամեն ինչ շատ լավ տեղյակա, լեզվին է լավ տիրապետում, ծառայություն մատուցել է, մարդիկ գնում են, բնականաբար խորհրդի միջոցով գալիս է երկրորդ խումբը։ Հիմա իմ հարցը հետեւյալն է, այդ զբոսավարը
որևէ դեռ չունի որակավորում եւ այլն։ Եվ իր մասնագիտական կարողություններն է բավարար են որակավորման համար, բայց ինչով է մոտիվացված լինելու, որպեսզի գա եւ ստանա որակավորում, ուզում հասկանալ ավելի ներկայացված լինելու ինչ որ գործակալություններում, ո՞նց է իր հոսքն ավելի շատանալու, մոտիվացիան որտեղ, այդ է։ Լսեք, այդ շղթան ինքը աշխատելու է հենց այդ տարբերակով, նույն օրինակ զբոսաշրջային օպերատորները չեն աշխատելու այն զբոսավարների հետ, ովքեր որ լիցենզա, ովքեր որ որակավորված չեն։ Սա արդեն իսկ առաջի մոտիվացիան է։ Այսինքն շղթան ամբողջությամբ սահմանվել է մեխանիզմը այնպես, որ զբոսաշրջային ավտոբուս, զբոսավար, ուղեկցոր զբոսաշրջային տնտեսության ցանկացած տնտեսվարող, այսինքն այս շղթան մեխանիզմը հստակ դրվում է։